Քանի հոգու ընդամենը վերջում տեսա որ վար չախալանի բերմանի տակիցին, մինչև այդ հայց ազգային գվարդիայի հիմնադիր եւ խորհրդի անդամ Արշակ Զաքարյանին է բերմանի ենթարկել եւ եւս երեք հոգի բերմանի ենթարկվածներ կան, ոնց ես չեմ ճանաչում ցանկ սրտի, որտեղ կրկնում եմ, մենք ստեղ չենք եկել ինչ որ սենց խմբերով եւ համախմբվածությունները, մենք կոչ ենք արել հաղակացիներին գալ եւ դեր կանգնել մեր պետության։ Մեզ մոտ այսօր դա չստացվեց, որ մեղավորությունը մեր, մենք երևի թե ինչ որ բան ճիշտ չեն գնահատել եւ միջև վերջ ճիշտ չեն կազմակերպել։ Ինչ էի ուզում անել, մենք ուզում էինք իրականացնել գործողություններ, որի հետևանքով հենց այսօր իշխանությունը ուրեմն կհեռացվեր իրենց զբաղեցրած դիրքերից ու տեղերից։ Գործողությունների հետագա պլան կա։ Այո, գործողությունների հետագա պլան կա։ Մենք հենց հիմա նոր որոշեցինք մեր կազմակերպչական կոմիտեի ուշադրությամբ հետ մտնել խորհրդանիշների դաշտ, եւ այդ խորհրդանիշների դաշտը դա 44 օրվա խորհրդանիշն է, 44 օր տևեց պատերազմ, եւ քանի որ սկսվել է նոր տարի հունվարի 1-ից, մենք հաշվում ենք 44 օր, եւ այդ 44 օրվա ընթացքում կնախաձեռնենք նոր տեսակի կազմակերպչական գործողություններ համախմբելու ազգությամբ հայ մարդկանց, որոնք պատրաստ են գալ եւ իրականացնել իրենց սահմանադրական իրավունքը պաշտպանելու մեր հայրենիքը։ Եթե եզդիներ գան, օրինակ չեք թողնում։ Ուրեմն նայեք, բոլոր մեր երկրի փոքրամասնությունները, ազգային փոքրամասնությունները, դրանք մեր բարեկամներն են, որոնց համար Հայաստանը նույնպես հայրենիք է, եւ հայ ասելով մենք հասկանում ենք նրանց, ում համար Հայաստանը հայրենիք է, եւ իրանք այդ հայրենիքի համար պատրաստ են զոհաբերել ինչ որ մի բան, ազատություն, սեփականություն, կյանք, առողջություն, կյանք, կրկնվեց։ Բնականաբար դա կլինեն եզդիներ կամ այլ մեր ազգային փոքրամասնություններ, դրանք մեր ժողովուրդն են, մեր բնակիչներն են, որոնք մեր այդ հավասար, մեր նման քաջարի, մեր զինվորների նման քաջարի կռվել են սահմանում Թուրքի դեմ։ Մենք ոնց կարող ասենք, չէ, իրանք բնականաբար իրանք նույնպես պետք է լինեն ստեղ։ Ակցիայի մասնակիցների քանակը արդարացրեց, սպասում ենք։ Ոչ, իհարկե, մենք սպասում ենք երևի մի տասնապատիկ ավելի շատ, որովհետև մենք բացատրեցինք եւ հասկացեցինք, որ ոչ կուսակցական ենք, ոչ կուսակցության համար ենք, ու ոչ էլ ինքներս լինելու ենք այդ իշխանության մեջ։ Ես ինքս ազատամարտի, 3 ազատամարտով անցած մարդ եմ, եւ ինձ համար այսօր կարևորագույնը նա է, որ ես իմ երեխաներին կարողանամ հանձնել պետություն, որը ես ինքս ժառանգել եմ։ Ինքս 28 տարի ծառայելով բալակին։ Կարծես թե ակցիայի մասնակիցներից մի քանի անգամ ավելի շատ էին ոստիկանություն, ինչ կասեք ոստիկանության գործողությունների։ Ես ոստիկանությունների գործողությունների համար ոչինչ չեմ ուզում ասել, որովհետև իրանք ունեն համապատասխան հանրայականի իրականացնել որոշակի գործառույթներ։ Ես վստահ եմ, եթե մենք այսօր ստեղ լինենք 50,000 հոգի մարդ, ոստիկանությունը կանցներ ժողովրդի կողմը։ Բայց եթե որ մենք գալիս ենք ընդամենը 2-3,000 հոգի, այն դեպքում եթե ոստիկանությունը մեզանից քանակով շատ ավելի շատ է, բնականա չէ, որ մենք այդ դեպքում ոնց որ ոնց ես ասեմ, իրականում ես դες չեմ մտածում, բայց հանրային մտածելակերպով ինչ ասած, որ մենք ժողովուրդը չենք ներկայացնում, ժողովրդի գոնե մեծամասնությանը, հասկանում եք ինչի մասին եմ ասում։ Ես դրա համար եմ ասում, կան մարդիկ, ես գիտեմ, ճանաչում եմ, որոնք այսօր նստած հերոսացուցի մոտ սպասում են, որ մենք կհաջողվենք, իրանք գան կմիանան, ժողովուրդ հիմա դրա վախտը չի, պետք է համախմբվեն եւ գնան այն գործողությունների, որը շատ շտապ, շատ արագությամբ կհեռացնի իշխանություններին։ Մենք ընդամենը ունենք 1-2 ամիս ժամանակ մեր անվտանգությունը լուծելու համար, հետո Թուրքը կմտնի ձեր տուն, ձեր ընտանիքների տուն։ Հավաստիացնում եմ ձեզ, որպես ռազմական հետախուզության նախկին սպա եւ տեղեկատվությունը շատ լավ ճանաչում եմ։ Ես Հայաց ազգային գվարդիայի հրամանատար, Պայստազորի գնդապետ, փոխգնդապետ Տիգրան Չոբյան։ Շնորհակալություն։